Կարծում եմ հավելյալ պարզաբանման կարիք ունի, քանի որ այս ատոմակայանի թեման շատ է շահարկվում։ Ի վերջո, երբ է փակվելու, ինչ պայմաններում, մինչև այդ արդյոք մենք նոր ատոմակայան կառուցած ենք լինելու, արդյոք որոշված է ինչպիսին, թե եւ ում հետ համագործակցությամբ, կխնդրեի պարզաբանել։ Տեսեք, մենք հիմա գտնվում ենք Մեծամորի ատոմակայանի գործունեության ժամկետը մինչև 2036 թվականը երկարացնելու ցիկլի մեջ, որից հետո եւս մի փուլ ենթադրվում է 10 տարով եւս հնարավոր կլինի երկարացնել Մեծամորի ատոմակայանի գործունեությունը, այսինքն եղավ 2036 եւ 2046։ Այդ ընթացքում մենք պետք է կայացնենք որոշումներ։ Եւ էլի եմ ասում, ես այս ամբիոնից ես այս նույն հայտարարությունը մի քանի անգամ գոնե ասել եմ։ Մենք նոր ատոմային ռեակտոր, միջուկային ռեակտոր ունենալու հարցը քննարկում ենք Ռուսաստանի հետ, Միացյալ Նահանգների հետ, Ֆրանսիայի հետ, Չինաստանի հետ, Հարավային Կորեայի հետ,